ছিলেন নারায়ণ রাজ্যের হাইকমান সিয়ানা আর মেঙ্গে বর্ষানা নাগাদ্রানের ব্রোকার কোচারিয়ানা সেইয়ানো হামিয়ানে ইউরিকা চতুরবা আর মেঙ্গে বর্ষানা পাশপান্ডের আরাম রাখাবানিয়ানা আরাম রোজাগানে কারিন নাশিনিয়ানা মিলান পাবাসিয়ানা রুসিয়া সাহাকিয়ানা মিসলিন এরকাছেন দুজনের সার্কিস ক্লোয়ানা বাচাগান পাবানিয়ানা হারুসিয়ান এডিকাল মিসলিন এরকাছেন থাকমানিসিয়ানা কারাবেজিয়ানা միստարի դարիջում է գտնում համայնքային ոստիկանության աշխատակից և լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Շնորհակալություն համայնքային ոստիկանության աշխատակից Ես ոչ առաջնորդ եմ, ներկայացնելու այս պահին, որովհետև ընդամենը զեկույց են, չէ՞, պարոն Օրբելյան, ըստեք Քնդրեմ համայնքային ոստիկանության աշխատակից Որ ասեց հասցե էին գնացել որտեղ երկրորդ տնան դուք ինքնակամ եք ներկայացել դատարան թե ձեր ազատությունը սահմանափակվել է Շնորհակալություն Վանյան ձեր ազատությունը որևէ կերպ այսօր սահմանափակվել է թե ինքնակամ եք ներկայացել ես փաստաթղթի ներկայացել է որպեսզի սահմանափակեմ, բայց ես ինքնակամ եմ ներկայացել, որ հաստացի սահմանափակվել է թե ոչ։ Իրա, նայեք, հաստատխտով պատվաժան դատարան։ Դուք սահմանափակում եք պատգամավորի ազատությունը, որի իրավունքը դուք չունեք, որի իրավունքը ոչ մեկը չունի, մինչև ազգային ժողովը դրա իրավունքը չտա։ Բայց ես ինքնակամ եմ ներկայացել, ես եմ իրավունքը ենթարկել ու մի քեմ եմ։ Բանյան, դատարի հարցը ընդհանրապես կայանում է նրանում, որ դուք ինքնակամ եք ներկայացել, թե ձեր ազատության սահմանափակումը։ Ես ինքնակամ եմ։ Դեր եք ազատության սահմանափակումը ձեր գնահատման որքանով է օրինական կամ ոչ օրինական, դա ողջանկին ու հնարավորություն դուք ունեք հանրապետական ներկայացնելու որոշումը։ Այդ իրավունքից կարող եք օգտվել։ Դա ձեր ինքնակամ դատան արձանագրում է, որ դուք ինքնակամ եք ներկայացել դա։ Ես ինքնակամ եմ ներկայացել, բայց դա ձեր իրավունքն է, ես ազգային ժողովի պատգամավոր եմ եւ ըստ ընդունված նորմերի ազգային ժողովի պատգամավորի ազատությունը կարող եմ սահմանափակել, եթե ազգային ժողովը դրա ծույլությունը։ Այդ մասին ձեր հողոքում շնորհակալություն։